Վարտան նոր տնից էլանք, հերիք ա զանգես, լոխցի քնի, դու էդի կարում ես։ Հա, Վարտան, չէ, չես խանգարում, հանգիստ ասա։ Հա, ուղիղ գնա սպալլա, այնտեղ ա սրբիչը, դե դու չգիտես սրբիչների տեղը, հենց մի պիտի զանգի, իմանայի սրբիչները որտեղ ա դրած, չէ՞։ Սկզբից էս նավը հեն Վարտան, խալաձենիկում ա, չէ, դիվանի կողը չի խալաձենիկը, կուխնյա համա, հել էդ տեղից, այդ շարժվի, մեր տունը երեք սենյականոց ա, մենակ զալը չի։ Բալե, սարե էսի նստենք, վայ, հեռախոս չի կարելի, ափսոս, վա։ Վարտան, ջրոցուն էլ ենք գալու Երևան պարկ, էլի սենց անընդհատ զանգելու ես, չեմ կարա վերցնեմ, հեռախոսը թրջվելու ա։ Դե հերիք է լավ, էլի։ Ամսի 12-ին գալու ենք, հա, Երևան պարկ, ջրոցին ա, DJ ա լինելու, բասեյնի մեջ փրփուր փարթի ա լինելու, տարբեր թեմատիկ խաղեր են լինելու, սաղ տակրատ տվեցի, հերիք ա։ Դու էլ կարաս գաս, հա։ Արի բալես գնանք ռեստորանում էլ հաց ուտենք, մեկը հիշացրա հեռախոսս չարտեմ, չնայած ուր հիշացնես,